Երբ մոտ ես նպատակին, փետրվարի 13. Իրական դժվարությունն ու ցավը ոչ թե արշավանքի սկզբում կամ երկար վածքի ընթացքում է լինում, այլ այն ժամանակ, երբ նպատակակետը տեսանելի է դառնում. Այդ ժամանակ է, որ սիրտը, ջղերը, կամքը և մկանները այնքան սաստիկ են բրկվում, որ կարծես անցնում են մարդու տոկալու հնարավորության սահմաններից և հասնում խզման աստիճանի. Նպատակակետը ձեզ համար արդեն իսկ տեսանելի է դառնում. Մնում է ձեր սրտի վերջին կանչը ուղղել ինձ. Վերջին օրերին ապրած ձեր սրտի ու հոգու լարումից արդեն կարելի էր եզրակացնել, որ ձեր արշավը իր վախճանին է մոտենում. Ականջ դրեք քաջալերող իմ ձայնին. Հիշեք, որ ես ձեր կողքին եմ, խրախուսելու և տանելու ձեզ դեպի հաղթանակ. Երկնքի տարեգրության մեջ ամենատխուր վկայությունները այն են, որ պատմում են նրանց մասին, ովքեր լավ ընթացան, քաջարի ու կորովի եղան մինչև նպատակակետի երևալը, հաղթական ավարտին մոտենալը, սակայն վերջին պահին հանկարծ վրիպեցին. Երկնային բազմությունը կամենում էր բարձրաձայն գոռալ, հուշել, թե որքան մոտ է վախճանը, ուզում էր խնդրել նրանց, որ մի վերջին ճիքեր գործադրեն, սակայն նրանք դուրս ընկան ճանապարից, և միայն հայտնության վերջին օրը իմացան, թե որքան մոտ էին հաղթանակին. Երանի թե նրանք էլ կարողանային լռության մեջ լսել ինձ, ինչպես որ դուք եք անում, մնալով իմ ներկայության մեջ. Այդ ժամանակ նրանք էլ ստույգ կիմանային, թե ինչպես որ կա մեղմ ու թույլ ձայնը, այդպես էլ պետք է լինի լսող ականջը։